Հիմա, ինչպես նկատեցիք երևի, ես միջև այժմ և մեր ընտանիքը միջև այժմ գտնվում է Սևանում, ես ուզում եմ երկու բառ ասել մեր մասին։ Հիշում եք առաջին անգամ մեր մեկ ուսացման առիթը Բրազիլիայից եկող լուրերն էին, կապված Բրազիլիայի առաջին տիկնոջ և Աննայի հանդիպումների հետ, և երեք շաբաթով մենք ստացանք բացասական թեստ, բայց այսօր մենք կորոնավիրուսի նոր արձանագրված դեպքերից մեկը Մեղրի բնակիչ պարզվում է, և պարզվում է, որ մենք Մեղրից Երևան գալու ճանապարհին կոնկրետ ես այդ քաղաքացու հետ շփում եմ ունեցել, իհարկե ոչ շատ սերտ շփում, և հիմա այս պատճառով ես մոտավորապես մեկ ժամ առաջ նոր տեստ հանձնեցի կորոնավիրուսի, եթե հանկարծ այդ տեստի պատասխանը կլինի գիշերը, կես գիշերն անց, եթե հանկարծ պատասխանը կլինի դրական, ես կշարունակեմ և նաև իմ ընտանիքը կշարունակի մեկուսացումը, Սևանում մենք ինքնամեկուսանանք, եթե ոչ, վաղ, եթե կլինի պատասխանը բացասական, վաղ առավոտյան կվերադառնամ Երևան և կաշխատեմ արդեն Երևանից, Երևանի կառավարության շենքում, իմ աշխատասենյակում, ուրեմն մեզ հետ կապված իրավիճակն էլ այսպիսին է։